Լրատվական ռադիոն ներկայացնում է Ողջույն հարգելի ռադիո լսողներ եւ ռադիո դիտողներ, լրատվական ռադիոն եք լսում կամ դիտում։ Ես Աթեն Միկայելյանն եմ, եթերում բիզնեսի անատոմիա հաղորդաշարն է եւ ներկայացնում իմ այսօրվա հյուրին։ Տաղավարում այսօր հյուրին կանել եմ SMM Media եւ Social Media հետազոտությունների փորձագետ Տարոն Պապիկյանին, բարև ձեզ։ Բարև ձեզ, Աթեն ջան։ Մենք այս ընթացքում, այսինքն պանդեմիայի սկզբից եւ թերեւս շատ երկար խոսում ենք բիզնես գործընթացների փոփոխությունների մասին այդ ճգնաժամի պայմաններում։ Մենք գիտենք, որ ըստ էության համաշխարհային պատմության մեջ առաջին անգամը չի, բայց գոնե մեր կյանքի ընթացքում առաջին անգամ այսպես համաշխարհային մակարդակով այս օրինակ ճգնաժամ է, եւ ըստ այդ բիզնես գործընթացներն են շատ փոխվել, ու մասնագետներն էլ ասում են, որ այսուհետ այլ առաջվանը չի լինելու, դեռ չենք հասկացել ինչպիսին է լինելու, բայց ոնց որ այդ ձևավորման գործընթացն ենք տեսնում, եւ նաեւ շատ խոսում են այն մասին, որ մարդկանց պահանջմունքներն ըստ այդ վարկագիծն է փոխվել։ Հատկապես կապված նրա հետ, որ ամեն ինչ գնաց online ու մեծ հաշվով շատ բաներ գնաց online, ու այս համատեքստում վստահ եմ, որ SMM-ը եւս փոփոխությունների է ենթարկվել։ Ես մտածում եի, որ կապված են ամեն հենց նրա հետ, որ բիզնես գործընթացներն ու ծառայությունների մի շարք ոլորտներ գնացին online, նաեւ SMM-ի դերը այստեղ կբարձրանա եւ կփոխվի նաեւ ստացյան գործիքակազմը կամ ռազմավարությունները։ Այսօր դրա մասին խոսենք, փորձենք հասկանանք ինչն է փոխվել բիզնես գործընթացներում, սպառողի վարկագծում եւ ըստ այդ ինչ է փոխվել SMM-ում։ Շատ լավ, մերսի Սաթին ջան, դուք ճիշտ նկատեցիք, SMM-ը բնականաբար չի կարող, հա, իր գործողությունները, ռազմավարությունները, մոտեցումները չեն կարող անփոփոխ մնալ, քանի որ SMM-ը հա ինչ է նշանակում, մարքեթինգ սոցիալական ցանցերում։ Մարքեթինգի վերջնական նպատակը ո՞րն է բիզնեսի համար, վերջնական նպատակը ապահովել կոնվերսիա բիզնեսի համար, հա։ Եթե ավելի պարզ ասենք, եթե ինչ-որ X ընկերություն, հա, վաճառում է, ենթադրենք ինչ-որ տեխնիկա, հա, էլեկտրոնիկա վաճառում, եւ ինքը դիմում է SMM մասնագետներին, SMM մասնագետների քայլերի շնորհիվ ինքը սոցիալական ցանցերի միջոցով ապահովում է վաճառ իր բիզնեսի համար, այսինքն մարքեթինգի վերջնական նպատակը ընկերության համար վաճառ կոնվերսիա ապահովելն է։ Բնականաբար կան այդտեղ առաջնային նպատակներ, օրինակ տեսանելիության ապահովում, հա, որի շնորհիվ կամ որի միջոցով է կատարվում կոնվերսիան, փոխազդեցություն եւ այլն։ Եվ այս կտրվածքով SMM-ը բնականաբար փոխհարաբերվում է, հա, բիզնեսի հետ, հա, փոխհարաբերվում է ընկերությունների կազմակերպությունների հետ։ Իսկ SMM-ի վերջնական սպառողը, SMM-ի աշխատանքի վերջնական սպառողը հանդիսանում է սոցիալական ցանցերի սովորական օգտատերը, այսինքն ինքը մի կողմում իր գտնվում է բիզնեսը, մյուս կողմում գտնվում է սովորական օգտատերը, հա։ Սկսենք հաճախորդից, հաճախորդը փոխվել է, հաճախորդը փոխվել է, իր կարիքներն են փոխվել, հա, այսինքն եթե ինքը ուներ աշխատանք, հա, ժամանակին ինքը աշխատում էր, իր ընկերությունը աշխատում էր, ուներ ավելի մեծ եկամուտ, կյանքը ազատ էր, հա, այսպես ասած ռեստորաններ, սրճարաններ, ժամանցի կենտրոններ ազատ էին, բնականաբար իր կարիքները արդեն այլ էին, իսկ հիմա հաճախորդի կարիքները արդեն փոխվել են, ավելի կոնկրետացել են, ավելի առաջնային պահանջներ են ներկայացնում, հա, մյուս կողմից արդեն կանխատեսելով, հա, այդ ֆինանսական ճգնաժամը, իրենք սկսել են կատարել ֆինանսական խնայողություններ, մյուս կողմից իրենց ֆինանսների մեծ մասը հատկացնում էին սննդի եւ նմանատիպ պարագաների ձեռքբերմանը, հա, այսինքն այդ վախերը, այսպես ասած, առողջապահական ճգնաժամի պատճառով ստեղծված, իր վարկագիծը ընդհանուր փոփոխության ենթարկեց, իր կարիքները ընդհանուր փոփոխության ենթարկեց։ Այստեղ նաեւ փոխվեց հասարակության մեծ մասի եկամուտները, հա, եթե մենք սենց զուտ սիրողական մակարդակի դիտարկենք, շատ սպասարկման ոլորտի ընկերություններ ուղղակի դադարեցին աշխատել, հա, իսկ Հայաստանում մենք գիտենք, որ այդ նման տիպ ընկերությունները բավականին շատ են, ընկերությունները, որ դադարեցին աշխատել, զուտ իմ մեր ընկերության եւ իմ դիտարկումները, որ մենք փոճուր հետազոտություն կատարեցինք, որոշները ուղղակի հրաժարվում էին արդեն, ոչ թե հրաժարվում էին, աշխատակիցներին ազատում էին աշխատանքից, այսինքն օրենքի ոչ մի
խախտում չէին անում, աշխատակցին ազատում էին, տալիս էին իր վերջնահաշվարկը եւ այլևս ինքը մնում էր գործազուրկ, հա։ Մյուս մասը վճարում էր աշխատավարձի օրենքով սահմանված պարապուրտի այն մասը, որը օրենքը սահմանում, հա։ Որոշ ընկերությունների դեպքում դա 65% մոտ գումար էր, որոշ ընկերությունների մոտ 70% մոտ գումար, բայց ամեն դեպքում սովորական, հա, քաղաքացու եկամուտները անկում ապրեցին։ Մյուս կողմից հենց շատ բիզնեսներ իհարկե կային, որոշ ոլորտներ, որոնք ունեցան եկամուտների աճ, օրինակ նույն խանութները, սուպերմարկետները, հա, նույն ալկոգել արտադրող ընկերությունները, հա, բայց իրանք կկան ֆարմա բիզնեսը, հա, իրանք ունեցան եկամուտների աճ, որը բայց ամեն դեպքում տենց մասսական բնույթ չի կրում։ Մեծաքանակ զբոսաշրջային ընկերությունները ուղղակի դադարեցին աշխատել, զբոսաշրջային ենթակառուցվածքները դադարեցին աշխատել, այսինքն եկամտի կրճատում իրանք ունեցան, հա, ռեալ։ Մյուս կողմից մարդկանց ժամանակը ավելացավ, եթե դուք հիշեք կարանտինի, հա, այս ամենա սկզբի հատվածը, առաջկա շաշափատները, եթե դուք ձեր ընկերների Instagram-յան կամ Facebook-յան լուսանկարները կամ story-ները նայեք, բոլորը գնում էին չիպսեր, ինչ-որ պոպկորներ, ինչ-որ շոկոլադներ, ֆիլմեր դիտելու և իրանց հետագա ժամանցը կազմակերպելու համար, հա, այս ամենը ինչն է ցույց է տալիս, որ մարդկանց մոտ կար շատ ազատ ժամանակ, հա, ինչքան էլ մարդիկ ասում են, հա, մենք տանից կաշխատենք և այլն, բայց եթե ընկերություն գտնվում պարապուրտի մեջ, բնականաբար աշխատակիցներն են գտնվում պարապուրտի մեջ։ Այսինքն մենք ունեցանք որոշակի գործազրկություն, որոշակի պարապուրտ, ստեղ եկամուտների անկում, հաճախորդի ժամանակի մեծացում, հա, ճիշտ է, դեռ կատարվում է իներցիոն ծախսեր, այսինքն մեզանից որոշները ունեն, հա, խնայած գումարներ, խնայած եկամուտներ, դեռ որոշները ստանում են աշխատավարձ, այդ վերջնահաշվարկները եւ այլն, կատարվում է իներցիոն ծախսեր, սակայն որը չի կարող երկարա ժամկետ լինել, այսինքն այս ծախսերը նույնպես նվազելու են եւ այս ամեն ինչը հաշվի առնելով արդեն իրանք անցել են գումարի խնայողությունների, հա, այսինքն գլոբալ տեսանկյունից, ես եթե դետալային ասեմ, շատ ավելի երկար կասեմ, ես գլոբալ տեսանկյունից հաճախորդի կյանքում շատ շատ բանա փոխվում, հա, մյուս կողմից իրա վախերն են գնալով մեծանում, հա, մյուս կողմից բիզնեսն է փոխվում, հա, այսօր ցանկացած ընկերություն մի խնդիր ունի, հա, այսինքն ընկերությունների մեծ մասը էլի եմ կրկնում, այո, կան ընկերություններ, որոնք այս ընթացքում ունեն եկամտի աճ, բայց դա մեծամասամբ կարճա ժամկետ է, այդ եկամտի աճը, ենթադրենք, եթե այսօր սուպերմարկետը 30 կամ 40% ավել եկամուտ ունի 2020 թվականի ապրիլ ամսին, քան 2019 թվականի ապրիլ ամսին, հա, դա ամեն դեպքում ես մտածում եմ ինքը կարճա ժամկետ աճ, որովհետև այդ վախը, պանիկան, հա, մարդկանց դրթեց այդ գնումներ կատարելու, սակայն արդեն մենք տեսնում ենք, որ ինքը կարգավորվել է, նույնիսկ ես ինքս ականատես եմ եղել մեր բակի սուպերմարկետում, որ մի կին գնում է 30-ից ավել զուգային թուղթ, հա, ոստի այդ պատմություններն իրական են, հա, նույն ասենք անկեղծ ասած, ես հակված եմ մտածել, որ ինքը դա գնել ավելի թանկ գնով վաճառելու համար, նույն ասենք ես տենց եմ մտածում, բայց ամեն դեպքում նման դեպքերի ես ինքս էլ ականատես եղել եմ, հա, ու այսօր մեծամասամբ ընկերությունները կամ արդեն ունեն իրանց եկամտի կորուստը, կամ շատ կարճ ժամանակ հետո այդ կորուստը լինելու, հա, նույնիսկ այսօր ես լրատվական ընկերություններից մեկում հետազոտություն էի կարդում, որը հետազոտության հիմք էր հանդիսանում պետական վիճակագրական տվյալները, առաջին եռամսյակում մենք տրանսֆերների մոտ 9.7% անկում ունենք, հա, եթե չեմ սխալվում, ստեղ ես ինձ մոտ նշել եմ 38 միլիոն դոլար գումար, հա, տրանսֆերների տեսքով, որ արտասահմանում գտնվող այդ մարկանց հարազատները, ընկերները, հա, իրանց գումար են փոխանցում, առաջին եռամսյակում 30 միլիոնի անկում ունենք, սակայն եթե հաշվի առնենք, որ աշխարհում վիճակը սրվեց մարտի 1-ի, հա, ասենք Իտալիայում կարծեմ հաստացի մարտի 8-ից, չէ՞, կարանտինը հայտարարվեց թե մարտի 9-ից, ոնց որ այդ եռամսյակի վերջին ամսում այդ ամեն ինչը տեղի ունեցել, հաջորդը շատ ավելի վատ վիճակագրություն, հա, միանշանակ, եթե մենք հիմա նայենք այս եռամսյակ
ամսյակը, հա, արդեն ավելի վատ կլինի բնականաբար։ Բնական հարց է առաջանում այս վիճակում, երբ մարդկանց եկամուտները կրճատվել են, երբ ծախսվում են հիմնականում առաջին անհրաժեշտության բաների վրա, այսինքն սնունդ, հիմնականում նաև դեղորայքը, ալկոգելները, ինչպես են SMM-ի մասնագետները ստիպում ստիպելը ճակերտներում իհարկե գնում կատարել ոչ առաջին անհրաժեշտության ապրանքների հետ, այդ ինչ հմտության եք դուք տիրապետում։ Տեսեք, հիմա ասեմ, հսա կամաս-կամաց ես հասնեմ դրան, ուրեմն բիզնեսը ունենալով այդ իր եկամտների անկումը, բնականաբար կենտրոնանում է այն հաճախորդների, այն աշխատակիցների վրա, ովքեր իրանց ունակություններով, իրանց հմտություններով պոտենցիալ եկամուտ գեներացնող են այդ ընկերությունների համար, հա, այսինքն իրանք փորձում են միևնույն ժամանակ աշխատանքի մեջ պահել են աշխատակիցներին, որոնք պոտենցիալ եկամուտ գեներացնող են, արդեն երկրորդական, երրորդական աշխատակիցները բնականաբար կամ կրճատվում են կամ մատնվում են պարապուրթին, հա, ու բիզնեսը այսօր նաև անցնում է ավտոմատացման, հա, որովհետև ավտոմատացումը ինքը բիզնեսին օգնում մա որպեսի խնայի ժամանակ, խնայի գումար, ունեն ավելի քիչ աշխատակիցներ, իր արդյունքները լինեն ավելի չափելի, եւ մենք մարքեթինգի մեջ էլ ունենք ավտոմատացում, բնականաբար այստեղ մարքեթինգային ավտոմատացումները նույնպես, հա, ինտեգրվում են, որոնց մասին քիչ ավելի ուշ կխոսամ, հա, մյուս կողմից ֆինանսական հոսքերի ավելի խիստ, այսպես ասած, վերահսկողություն ընկերությունը սահմանում, որը ենթադրում է արդեն հաստատած բյուջեների վերաբաշխում, հա, օրինակ մարքեթինգի մասին մենք քիչ հետո առավել մանրամասն կխոսենք, բայց ես մի օրինակ բերեմ, շատ ընկերություններ, թե մեր գործընկերներից, թե մեր ընկերներից, բնականաբար տարեսկզբին հաստատում են իրենց մարքեթինգային ռազմավարությունները, բյուջետավորում են կատարում, եւ այսօր վերաբյուջետավորում է կատարվում, օրինակ դրսի բաներների, հա, չգիտեմ, TV գովազդի հետ կապված ֆլայերներ, բրոշուրներ, հա, այսինքն ավանդական գովազդային կրիչների մասով իրենք վերաբաշխում են կատարում, հա, ասում եմ, օրինակ ես ինչու 400 000 դրամ վճարում եմ բաներին, ինքը վերաբաշխում է կատարում, ասում եմ, եկա մարչի անցնում ես փողոցով, հա, ինքը վերաբաշխում է կատարում, հաստացի, բայց նախատեսված բյուջեն պահպանվում, հա, ու արդեն այդ գումարը ինքը գալիս է օնլայն, հա, որի մասին հեսա քիչ հետո առավել մանրամասն այստեղ Facebook-ի աչքը լույս մեծացով, հա, կոպիտ ասած, այո, հեսա կանադառնամ ավելի մանրամասն այդ մասով կխոսանք, մյուս կողմից այսօր ընկերությունները ստեղծված իրավիճակում ստիպված են մտածել նոր product-ներ, հա, այսօր եթե մենք նայենք գրեթե բոլոր ընկերությունները, ովքեր քիչ թե շատ հիմա կարողանում են աշխատել, իրանք ներմուծել են նոր product-ներ, մշակել են նոր գնային քաղաքականություն, մտածում են նոր ակցիաներ, հաճախորդներին ներգրավելու նոր մեթոդներ, հա, բայց գրեթե բոլոր ընկերությունները այսօր հանդես են գալիս արդեն նոր product-ներով, նոր իրականությանը ադապտացված, դրանց տարբերությունը, ասենք, կարա լինի իրանց գնի մեջ, չգիտեմ, ասենք, իր ֆունկցիոնալության փոփոխությունների մեջ, նույն ասենք կրթական ընկերությունները, մեր ընկերությունը SSB Company նաև ունի կրթական հատված, SSB Academy-ն, մենք մատուցում ենք կրթական ծառայություններ, ու նույն մեր ընկերությունը գնացել է այդ փոխվելու ճանապարով, հա, այսինքն մեր մոտ շատ ընդհանուր կարգեր են փոխվել, օրինակ նույն օֆլայն դասը, հա, եթե մենք սովորական հանդիպման միջոցով էինք անում, ինքը դարձել է օնլայն, սակայն օնլայնում իրան առավել էֆեկտիվ սարքելու համար ինքը ծրագրային ավելացումներ ա ունեցել, հա, նորամուծություններ ա ունեցել, հանդիպումների քանակի փոփոխություն ա եղել եւ մի շարք այլ փոփոխություններ, այսինքն այսօր ընկերությունները իրենց product-ները վերափոխում, ձևափոխում են, որպեսզի կարողանան հաճախորդին հասանելի դարձնել։ Մենք փորձեցինք դիտարկել, հա, ընդհանուր հաճախորդի փոփոխությունը, բիզնեսի փոփոխությունը, ու ֆիքսենք, որ այսօր բիզնեսը ինքը հիմնականում կենտրոնանում է եկամտի գեներացման վրա։ Օրինակ, հա, եթե ու կարճաժամկետ հիմնական դեպքերում աշխատում են կարճաժամկետ, եթե ժամանակին մենք ունենք գործընկերներ, ովքեր տարբեր
PR արշավներ էին կազմակերպում, որը տվյալ պահին իրեն չէր ապահովում եկամուտ, այսինքն ենթադրվում էր, որ առաջիկա 2-3 ամիսներին իրեն եկամուտ չի ապահովելու այդ PR արշավը, միտված է իր հեղինակության բարձրացմանը, որը երկար ժամկետ կտրվածքով իրեն կապահովի եկամուտ, հա, այսօր նման տիպ արշավները ուղղակի դադարեցված են, որովհետև չկա գումար 2-3 ամիս սպասելու, հա, եթե ասենք չակերտավոր ասենք, փորձում են հիմնականում վաճարկ կոնվերսիա հենց այդ պահին, հենց այդ վարկյանին, իհարկե մենք նաև հորդորում ենք չանտեսել ավելի երկար ժամկետ ռազմավարություններ։ Կներես ընդհատելու համար, ես օրինակ հիշեցի, այ մեր եթերում էլ ունենք նման գովազդի օրինակ, որը գնաց սոցիալական ուղղությամբ, այսինքն ասեց, որ ինչ որ ակցիայի շրջանակում եկամտի ինչ որ մասը կտրամադրի տուժած ինչ-որ մասի, ես հիմա այսպես ինձ կներեն չեմ հիշում մասնավորապես, բայց ես էլ ոնց, որտե հետաքրիր գործիք էր աշխատեց, այսինքն բիզնեսը ցույց տա իր սոցիալական պատասխանատվությունը առիթ օգտագործելով։ Հիմնականում այն բիզնեսները, որոնք ճգնաժամիորեն կարողանում են աշխատել, նաև իրենց ուսերեն վերականում որոշակի սոցիալական պատասխանատվություն, որոշները դրա մասին հայտարարում են, որոշները չեն հայտարարում, հա, ֆինանսավորում են, չգիտեմ, որոշակի ընտանիքների, որոշակի երեխաների, հա, իհարկե էլի կրկնեմ, որոշները դրա մասին հայտարարում են, որոշները չէ, բայց այո, այսօր այն ընկերությունները, որոնք կարող են, հա, իրենց թույլ տալ կարեր սոցիալական պատասխանատվություն ու նաև հասարակության ավելի վնասված, հա, ավելի խոցելի շերտերի մասին հոգ տանեն, իհարկե դա գովելի է եւ հեղինակության վրա բնականաբար դրականորեն ազդող։ Այս ամենի ֆոնին, հա, մենք ֆիքսեցինք հաճախորդները ինչպես են փոխվել, ընկերությունը ինչպես է փոխվել կենտրոնանալով արդեն կոնկրետ վաճառքների վրա, փոխվում է մարկետինգը, հա, նո մարկետինգի մեջ ինչ կատարվեց, նախ եթե ասես գլոբալ, հա, ասեմ, ես ամեն ինչ ես ինչ ասում, ուզեր կարող իրան դետալայնն էլ անդառնանք, բայց այդքան եթերա ժամանակ չի երիկի, հա, ուղղակի այդքան եթերա ժամանակ չունենք, երկու հիմնական ոնց որ ռազմավարություններ եղավ, առաջինը դա կարճաժամկետ ռազմավարությունն էր, որոնցով ընկերությունները փորձեցին այսպես ասած խաղալ հաճախորդների վախերի, պանիկայի վրա, հա, այսինքն որոշ դեպքերում ստեղծելով արհեստական դիֆիցիտ, որոշ դեպքերում ցույց տալով այդ պրոդուկտների օգուտը այս ճգնաժամի ընթացքում, հա, որոշ դեպքերում ուղղակի իրականացնելով մարքեթինգային մանիպուլյացիաներ, հա, որը քաղաքական մանիպուլյացիաները չեն եւ մարքեթինգի մեջ մանիպուլյացիա ցաները այդքան էլ վատ բան չեն, հա, այդ մանիպուլյացիա բառը մեր մոտ մի քիչ բացասական է, ինքը այդպես նստած, բայց մարքեթինգային մանիպուլյացիաները, որոշ մանիպուլյացիաները ընդունելի են, բայց դրանք ավելի կարճաժամկետ են եւ հիմնականում ոնց որ հաճախորդի այդ ստրեսային վիճակից, հա, վիճակի վրա ինքը աշխատում, վախերի վրա աշխատում, երկարաժամկետ կտրվածքով ընկերությունները հիմնականում գնացին փոխակերպման ճանապարով, հա, այսինքն մենք հասկացանք, որ օֆլայն մարքեթինգի բյուջեները, ավանդական մարքեթինգի բյուջեները խնայվեց եւ արդեն այս բյուջեները մեծամասամբ ներդրվեց օնլայնի մեջ, հա, այսինքն կոպիտ ասած օնլայն ընկերություն ստեղծելու մեջ, հեռահար աշխատանքները արդյունավետ կազմակերպելու մեջ, հա, որոշ ընկերություններ, օրինակ մենք շատ նման տիպ գործընկերներ ունենք, որոնք կենտրոնում ունեին խանութներ, հա, որոշները դե վարձականը վարձատները պայմանավորվել էին, որ իրանք տարածքի վարձը չեն տա եւ կարելի ասել բավականին մեծ գումար էր ազատվում եւ դա ուղում էին արդեն օնլայն տարածքում իրենց պրոդուկտը ներկայացնելու, որովհետեւ փաստաց իրենք օֆլայնում այլևս չեն կարող ներկայացնել եւ այստեղ իրականում թվային մարքեթինգի բյուջեները մեծացավ, հա, իրականում այդ բյուջեները մեծացավ, իրականում SMM շուկան ակտիվացավ, հա, դա ինչա ենթադրում, որ պահանջարկը աճեց գրագետ SMM մասնագետների, հիմա ես դա առավել մանրամասն կներկայացնեմ, ինչա նշանակում գրագետ SMM մասնագետ, միևնույն ժամանակ բարձրացավ գովազդային բյուջեները, միևնույն ժամանակ ամեն ինչը դարավ ավելի ինտերակտիվ եւ աճեց հաճախորդի, հա, բիզնեսի պահանջները ստեղ։ Ուրեմն, եթե մենք խոսանք հիմա ընդհանուր, թե SMM-ը ինչպես արդեն այս ֆոնին փոխվեց, ես կուզամ սկսել մասնագետներից, հա,
Այսօր շատ մարդիկ, իհարկե չեմ ցանկանում ոչ մեկի անկեղծ վիրավորել, օրինակ իմ ընկերներից են նման մարդիկ կան, իմ հարազատներից են նման մարդիկ կան, զուտ տիրապետելով Facebook-յան որոշակի գործիքակազմի, գովաստ միացնել, բայց զուտ միացնել, այսինքն իր տեխնիկական նյուանսներին չտիրապետելով, զուտ քայլերի հաջորդականությունը ինչպես կարող ենք գովաստ միացնել, կամ ինչպես կարող ենք ինչ-որ գրառում տեղադրել մեր Facebook-յան business edge-ում, ինչպես կարող ենք story տեղադրել, այսինքն որոշակի գործիքակազմի տիրապետելով իրանք իրենց անվանում են SMM մասնագետ, սակայն իրանք SMM մասնագետ չեն, հա, գիտեք դա որն է, հիմա մենք, չգիտեմ, օրինակ ես գիտեմ մեքենա վարել, հա, բայց ես պրոֆեսիոնալ վարորդ չեմ, այսինքն ինձ պրոֆեսիոնալ ինչ-որ վարորդական ծառայություն վստահել չի կարելի, որովհետև ինչ-որ համապատասխան իրավիճակներում միգուցե չկարողանամ ճիշտ կողմն որոշվել, հա, ու ես պրոֆեսիոնալ վարորդ չեմ, բայց ես գիտեմ մեքենա վարել, հա, այսինքն մենք այդ մոտեցումը կարանք պրոյեկտենք հենց SMM մասնագետների վրա, այսինքն մենք ունենք մասնագետներ, որ շատ լավ է, իրենք տեղեկացված են, հա, հետաքրքրվում են, տիրապետում են որոշակի գործիքակազմի, բայց սա չի նշանակում, որ իրենք SMM մասնագետ են։ Իսկ կա ինդիկատոր, որով բիզնեսը կարող է դա միանգամից հասկանալ, այսինքն ինչ, օրինակ ինչ որ հարց, որը տաս ու միանգամից կհասկանաս մասնագետը, թե ոչ այդքան։ Ասեմ, ուրեմն մեր պրակտիկայի ընթացքում, մեր ընկերության, ես սենց մեծ բանի եմ հանգել, որ բիզնեսը ժամանակին, հա, առավել սենց շակերտավոր ասած անլուրջ էր վերաբերվում սոցիալական ցանցերում իրականացված մարքեթինգին, սակայն թերագնահատում էր, հա, երբ որ ես ընկերոջս հետ, հա, դեռ 2010-2011 թվականներին գնում ենք տարբեր ընկերությունների մոտ ու առաջարկում ենք SMM ծառայություններ, այն ժամանակ մենք էլ տես մեգա պրոֆեսիոնալներ չէինք, հա, այսինքն մենք էլ ենք իրականում դեռ սիրողական մակարդակի վրա, բայց ոլորտն էր դեռ նոր էր, հա, նամանավանդ Հայաստանում ինքը նոր էր, շատ ընկերություններ են, որ չեն հասկանում դրա իմաստը, դրա էֆեկտիվությունը, եւ մենք էլ ինքներս էլ դեռ լավ չենք պատկերացնում, եւ չենք կարողանում լավ ներկայացնել, հա, բայց այսօր ընկերության համար դա արդեն դարձել է խիստ անհրաժեշտություն, եւ իր պահանջները հստակ է դարձել, հա, եթե ասենք այդ 2009-10 թվականները մի քիչ անցան, եկանք 12-13 թվականներ, այստեղ արդեն բիզնեսը մի քիչ ուրիշ ձևեր մտածում, դա մրցակիցս կա, ես էլ լինեմ, բայց ինքը չէր պատկերացնում, զուտ ներկայանա եւ հա, զուտ իր ներկայությունը պիտի շքան դնելու համար, այսպես ասած, հա, զուտ իր ներկայությունը ապահովելու համար շատ բիզնեսներ այդ ուղությամբ էին շարժվում, ու իրանց համար կարևոր էր ինչքան մաչելի մասնագետ, այդքան լավ դա պիտի մի հատ ստատուս գրի, մի հատ նկար Google-ից վեկալի դնի, հա, այդ հենց ստատուս բառն էին օգտագործում, ոչ թե ասենք post կամ գրառում, ինչ որ պիտի մտ կոմենտարիի պատասխանի, ինչ որ պիտի մտ նամակի պատասխանի, ես իրան վարձատրեմ ինչ որ մինիմալ 20-30,000 դրամ, ինքը հետ իմ աշխատանքները կկատարի, այսինքն սոցիալական ցանցերը ինքը չէր դիտարկում որպես վաճարկի հերթական եւ շատ արդյունավետ, եթե չասեմ ամենաարդյունավետ ուղիներից մեկը, կանալներից մեկը, հա, վաճարկի, իհարկե օնլայն բիզնեսի զարգացման հետ մեկտեղ, հա, սերնդափոխության հետ մեկտեղ արդեն SMM-ի դերը բարձրացավ, որովհետև արդեն շատերը հասկացան, որ SMM-ը, սոցիալական ցանցերը նրա համար չի, որ դու ուղղակի այստեղ մտ edge ունենաս, այո, հետո մեր ներգրավվածությունը, այսինքն սպառողի ներգրավվածությունը ցանցերում մեծացավ, այո, իհարկե մեծացավ, ու այս ինքը արդեն, հա, Հայաստանում ունենք մոտ, եթե Facebook-ի դիտարկենք, 1,500,000 ակտիվ անկետաներ, իհարկե դրա մեջ որոշակի fake-եր նայեմ, ես fix ենք, որ fake-ի հետևնալը իրական մարդ նստած ամեն դեպքում, եւ արդեն բիզնեսը թե իր սեփական ուսումնասիրություններով, թե արդեն մասնագիտական համայնքը զարգացավ եւ մասնագիտական համայնքի խորհուրդներով, հա, իր միջազգային փորձի ձեռք բերումով ամեն դեպքում Հայաստանը ավելի բացվեց աշխարհի համար, հա, տարբեր երկրներում լինելը, փորձի փոխանակումը եւ այլն, այս ամեն ինչը հանգեցրեց նրան, որ բիզնեսը մեծամասամբ սկսեց սոցիալական ցանցերը բիզնեսի համար ընկալել որպես մարքեթինգային վաճառքների հերթական եւ արդյունավետ ուղղություն, հա, եւ կարելի ասել 16-18 թվականներից ոլորտը Հայաստանում դարձավ շատ պահանջված, բնականաբար մասնագիտական համայնքներ, սակայն այստեղ խնդիրը ելեմ կրկնում մասնագիտական համայնքի դեռ թեր չասեմ մասական, բայց ունենք որոշակի
ուղություն, հա, որոնք ասում են մենք էս են մասնակցենք, բայց իրենք էս են մասնակից չեն, հա, այսինքն այսօր բիզնեսը ինչա ասում։ Ասում է եղբայր, ես ունեմ 1000 դոլար, հա, կամ չգիտեմ, 100,000 դրամ։ Դու ինձ հստակ կամ հստակին մոտ ինչ որ թիվ ասա, թե իմ 100,000 դրամով դու ինձ որքան հաճախորդ կարող ես ապահովել։ Մարքեթոլոգը չակերտավոր, ասում է գիտեք ինչ, ես չեմ կարա նման բան խոստանամ ձեզ։ Ասում եմ, մի խոստացի, կան հաշվարկներ, եղբայր, կա ինչ որ, ես չեմ ասում միանգամից, ասա, ինձ ասա 50,000 դրամ ներդրում կատարի, ես 50,000 դրամ ես ինչ որ որոշակի թվեր կգեներացնեմ, որը հիմա վրա կանխատեսում կանեմ։ Հա, օրինակ 50,000 դրամի շրջանակումը մինի մարքեթինգային արշավ կամար կկազմակերպեմ, կտեսնեմ քանի հատ լիդ գեներացրեցինք, հա, այսինքն կոպիտ ասած լիդը այն է, որ մաքսիմալ արդեն մոտ է վաճարկին, այսինքն այն մարդն է, որ մեր համար սովորական օգտատերից դառնալա շոշափելի, մենք իր հետ արդեն հեռախոսով ենք խոսում, մեյլով, նամակագրության միջոցով, ինչքան լիդ գեներացրեցի եւ իրանցից քանի տոկոսը գնացին, հա, պրոյեկտի իմ տված գումարին, ասա մեկ հաճախորդը այսքան գումար արա, այսքան հենց թվերի լեզվով խոսած միանգամից կտարբերակես մասնագետին ոչ մասնագետին, այո, անալիզ արա տվյալները, ու ինձ ասա, եթե դուք այսքան գումար ներդնեք, այսքան հաճախորդ կստանաք, անալիզ արա տվյալները, եթե դուք այսքան գումար ներդնեք, այսքան դիտում կստանաք, այդքան դիտման արդյունքում այսքան կոնվերսիա տեղի կունենա, վաճարկ տեղի կունենա, հա, այսինքն եթե մենք խոսում ենք, եթե մենք պայմանավորվում ենք իր հետ աշխատել, իմ համար պետք է ամեն ինչ լինի չափելի, ու այսօր բիզնեսը ավելի տրամադրված է աշխատել այն մասնագետների հետ, ովքեր պատրաստ են չափելի լեզվով խոսել, այսինքն ես անում եմ աշխատանք եւ իմ կատարած աշխատանքը թեկուզ 100%-ից դու չափելի չլինի, հա, բայց մեծամասն չափելի լինի, այսինքն ես գումար եմ ներդնում եւ հասկանամ այդ իմ ներդրած գումարից կոնկրետ ինչ ապահովեց, հա, ինչքան վաճառք ապահովեց, ինչքան դիտում ապահովեց, ինչքան մարդ ինձ նամակ գրեց եւ իմացավ իմ մասին, հա, ինչ հա տեղնում, այսինքն առաջին բանը մասնագիտական համանքի զարգացվածությունն է, առաջին պահանջը դա, որ ինքը կարողանա խոսի թվերի լեզվով, կարողանա կատարի համապատասխան հետազոտությունները, կարողանա կատարի համապատասխան հաշվարկները, բյուջետավորում, պլանավորում, հա, այսինքն գրագետ մասնագետի պահանջ կա, նույնիսկ մարքեթինգը, եթե դուք համալսարաններում նայեք, տարբեր համալսարաններում մարքեթինգը երկու հիմնական ուղղություն կա, մարքեթինգ ռիսերչ, այսինքն մարքեթինգային հետազոտություններ եւ մարքեթինգային հաղորդակցություն, հա, այսինքն ամեն ինչից առաջ մարքեթինգային ցանկացած գործընթացից առաջ եւ ցանկացած գործընթացից հետո կատարվում է հետազոտություն, հա, իհարկե հետազոտության օբյեկտները շատ տարբեր են լինում, բայց այդ թվում նաեւ արդյունքների հիման վրա կատարվի բյուջետավորում եւ պլանավորում։ Առաջին պահանջը այսօր մասնագիտական համայնքին դա է, այսօր բիզնեսի մոտեցումը տեսանկյուն շատ է փոխվել, հա, նույնիսկ եթե բիզնես կար երկու ամիս առաջ, ասում եմ, պրոստ իմ համար 100 դոլար իմ հետ գովազդի, դու իրեն հարցնում ես, ինչի 100 դոլար, ասում կարող ես 50 դոլար ա պետք, այդ 100 դոլարը որտեղից եկալար, չէ, այսինքն քեզ ինչ ա պետք, որ ես ասեմ այդ ինչ կարժի, ինքը ասում է, չէ, իմ բյուջեն 100 դոլար, դες մա տանգդոտ կա, չէ, որ ասում է բենզինը թանկացել, ասում ես մեկը 1000 դրամի եմ վստնա, հիմա իր համար մեկը այդ 100 դոլարն է, հա, այսօր այդ նույն բիզնեսը, ասում է, տես, ես ունեմ խնդիր ունենալ 100 հաճախորդ, ես ինչքան գումար պետք է ներդնեմ, ու ինքը արդեն միտված աշխատել այն մասնագետների հետ, ովքեր էս իր հարցերին ճիշտ պատասխան կտա, հա, վերջին հետազոտությունը ես կարդացի, ասում է այն մարքեթինգը, որը չունի անալիզ, այսինքն կատարված աշխատանքների անալիզ, ինքը վերջնարդյունքում իր մարքեթինգային բյուջեի 70%-ը ուղակի կորցնում է ոչինչի վրա, այսինքն դա իրեն ոչ մի էֆեկտ չի ապահովում, հա, եթե դու անալիզ չանես, երբեք չես հասկանա քո որ արշավ ները արդյունավետ, որը չէ, հա, օրինակ ասում եմ, այս արշավը անում, շատ կոմենտ եմ ստանում, օքեյ, եղբայր, կոմենտ է ստանում, բայց այդ կոմենտը վերջում գալիս է կոնվերսիա դառնում, հա, թե չէ, եթե քեզ վաճառքա, չէ, պետք, դու ասում ես ինձ վաճառքա պետք, բայց կարող դու 1000 հատ կոմենտ ես ստանում ու ոչ մի կոնվերսիա, բայց կարող ենք ունենք մի մարքեթինգային արշավ, որտեղ դու ոչ մի կոմենտ չես ստանում, բայց ստանում ես զանգեր, այդ զանգերի 90%-ը գնում է կատարում, հա, այսինքն կոմենտների քանակով դու պետք է չկողմնորոշվես, այստեղ ի՞նչ է գալիս, դա գալիս է մասնագետի փոփոխությունները, մասնագետի հմտությունների զարգացումը, եւ
մարքեթինգը վերջապես դառնում է իրական մարքեթինգ, այսինքն չափելի մարքեթինգ, չափելի գործընթացներ։ Նո, այսինքն հստակ խնդրի պահանջ բիզնեսի կողմից։ Այս առաջի կետով։ Այո, այո, հստակ խնդրի պահանջ բիզնեսի կողմից եւ երկրորդը արդեն մասնագիտի զարգացում։ Այս ամեն ինչը ինչի հանգեցնում։ Այս ամեն ինչը հանգեցնում է մարքեթինգային գործիքակազմի զարգացման, հա, այսինքն եթե ցանկանում եմ հստակ չափելի արդյունքներ ցույց տալ, ես արդեն այդտեղ ստիպված եմ լինում, հա, ստիպված եթե չակերտավոր ասենք, ստիպված եմ լինում որոշակի գործիքներից օգտվել։ Օրինակ ինչպիսին է CRM-ը, հա, նա ասենք CRM-ը ինքը նախատեսված է հաճախորդներ, հաճախորդների փոխհարաբերությունների կառավարման համար, հա, այսինքն բիզնես հաճախորդ կապը հասկանալու համար։ Օրինակ CRM-ով մենք կարող տեսնենք, թե այս մարդը մեզ քանի անգամ է կոմենտ գրել եւ որ կոմենտից հետո է մեզանից գնում կատարել, կամ այս մարդը ինչու մեզանից գնում չի կատարել, այսինքն այս մեր հարաբերությունները կարգավորելու համար մենք կարող ենք հստակ չափել եւ ասել, թե մեկ հաճախորդը որքան ժամանակը մեկա վերադառնում մեզ մոտ։ Ենթադրենք CRM-ը ինտեգրված է, եւ մենք տեսնում ենք, որ միջինը մեր հաճախորդները ամիսը մեկ են, հա, մեր մոտ վերադառնում։ Հիմա ով է ասում, որ մենք անընդհատ նոր հաճախորդ ձեռք բերելու խնդիր պետք ունենանք։ Այստեղ մարքեթինգի մյուս խնդիրը լոյալության բարձրացումն է։ Այսինքն ձեռք բերել հաճախորդներ, հետո այս առկա հաճախորդների վրա կատարել աշխատանք, որպեսզի բարձրացվի իրենց լոյալությունը։ Օրինակ ոչ թե ամիսը մեկ գան, հա, այլ գան, չգիտեմ, ամիսը երկու անգամ դիցուկ, կամ մենք տեսնում ենք, որ մեր հաճախորդների 30% նա վերադառնում մեր մոտ, մի անգամ գնում են կատարում, հետո չեն վերադառնում։ Հիմա նոր հաճախորդ ձեռք բերելու վրա ես ավելի շատ գումար եմ ծախսելու մեծամասամբ, քան թե այս 30%-ը բարձրացնեմ, ասենք 50%-ի մոտ վերադառնամ, հա, օրինակի համար մեր ուսանողներից մեկը շատ պրիմիտիվ իրան ինչ-որ տես խորտ տվեցի, որ արագ զանգեց, ինչ-որ բաներ հարցում, ես շտապում էի, արագ եմ, որ ամենաստանդարտ երկու օրինակն եմ ասել, օրինակը եղել է հետևել, ասես ինչ անեմ, որ քիչ գովազդային բյուջեով շատ հաճախորդ ունենամ, ասի արկա հաճախորդից Python maximum շատ վերադառնա, ասես ոնց անեմ, ասա, ասեցի ուղակի երկրորդ գմանը իրան զգուշացրել, որ երկրորդ անգամ գնի կստանա 5% զեղչ, երրորդ անգամ գնի 10% զեղչ, օրինակ, կամ զեղչը բոնուս կստանա, ասի պլյուս նոր հաճախորդ ներգրավելու համար ոչ թե անդադ գովազդային արժանները իրականացրա, այլ արկա հաճախորդներին տեսա, եթե դու հրավիր ես քո ընկերոջը մեզ մոտ գնում կատարելու, ես քեզ ինչ-որ բոնուս կտամ, կամ ինչ-որ քեզ նվեր կտամ, հա, այսինքն արկա հաճախորդները այդ աշխատանք տար, հա, իսկ ես ամեն ինչը առանց CRM-ի ներդրման չեմ ասում անհնար, ուղղակի թուղթ գրիչով եք, էլ է աշխատելու, տենց մի քիչ ավելի երկար եք։ Նաև հասկացա, որ բյուջե ենք խնայելու։ Շատ եք բյուջե։ Այս պայմաններում, տեխնոլոգիական պայմաններում կարծում շատ կարևոր է։ Շատ եք բյուջե խնայում, թե մարքեթինգային, թե գովազդային արշավների վրա, աշխատակիցների վրա եք բյուջե խնայում, այսինքն փոքր թիմով մեծ աշխատանք եք կարողանում կատարել, հա, այսինքն ավտոմատացումը իրեն շատ բանա բխում։ Այս CRM-ը մեկ, հա, երկրորդը այսօր շատ բիզնեսներ արդեն սետափ են անում, հա, իրենց մոտ ինտեգրում են վաճառքի կենտրոններ, զանգերի կենտրոններ, որոնք սերտ աշխատում են արդեն SMM թիմի հետ, այսինքն եթե ժամանակին կար մոտեցում, դե թե ինքը ինձ զանգի, եթե ինքնային product-ով հետաքրքրվում, ասես ամեն գնով իրենք փորձում են lead generator-ը ձեռք բերեր անուն, հեռախոսը մեր կամ այլ տվյալներ, զանգերի կենտրոնը զանգի եւ արդեն փորձի ապրանքը վաճառել, հա, այսինքն այս տեսանկյունից նաեւ հեռախոսային վաճառքներն ավել ացել։ Սպասարկման մակարդակն է բարձրացել, եթե ժամանակին որոշ բիզնեսներ, կոմենտարիաներ եւ նամակներ անտեսում էին, այսօր իրենց համար դա դարձել է գերկարևոր։ Այստեղ կրկին գալիս ենք, հանգում ենք ավտոմատացմանը։ Մարտիկ ունեն շատ ժամանակ բիզնեսը սոցիալական ցանցերում ակտիվ է, նամակների մեկնաբանությունների քանակը շատ, արդեն ստեղ գալիս է չատբոտերի օգնությունը, նամակագրության, կոմենտարիաների պատասխանելու ավտոմատացում, հա, այսինքն ոլորտը այսօր ակտիվ գնում է դեպի ավտոմատացում։ Այս ավտոմատացման միջոցով եւ ավտոմատացման շնորհիվ մեր ոլորտները մաքրվում, այսինքն որոշակի մասնակիցներ դուրս են մնում խաղից, բիզնեսի process-ները արագանում է, բիզնեսի process-ները էժանանում է եւ կոնկրետ արդյունքները չափելի դառնում։ Ինձ նամակ գրեց, ես պատասխանեցի, քանի տոկոսը բացեց, քանի տոկոսը չբացեց, ով չբացեց, մի հատ էլ կոմունիկացիա սկսենք իրար հետ, հա, այսինքն ընդհանուր ամեն ինչ իմ համար դառնում է տեսանելի, հա, այս ամեն ինչը էլ եմ կրկնում, հանգեցնում է արագության, հանգեցնում է երկարաժամկետ կամ
ճիշտաժամկետ կտրվածքով գումարի խնայողությունների եւ հանգեցնում է արդեն արդյունքների ճիշտ հա վերջնական ուսումնասիրությանը այսինքն ասած ավելի կոնկրետ աշխատանքների հա այս SMM-ը գնում բնականաբար այս փոփոխությունները նաեւ ես ասած հերթականությամբ չեմ ասում քշխառնեմ ասում այս փոփոխությունները հանգեցնում է նաեւ ռազմավարությունների փոփոխությամբ փոփոխվում է սեգմենտները հա օրինակ եթե իմ սպառողները X տարիքից X տարիքն էին, չգիտեմ, X հետաքրքրություն ունեցող մարդիկ, այսօր դա մի քիչ փոփոխվում է, հա, այսօր ամենապարզ բանը ասեմ, հենց մեր պրոդուկտի վրա օրինակ բերեմ, մեր կրթական ծառայություններից սկսել են օգտվել ավելի մեծ տարիքային սեգմենտի մարդիկ, հա, ու կարելի ասել, եթե ժամանակին մեր տարիքային սեգմենտը տատանվում էր 20-ից 30 տարեկաններում հիմնականում, հա, չեմ ասում ամբողջությամբ, ժամանակին ունեցել ենք նույնիսկ 60 տարեկան մասնակից մեր դասերին, բայց հիմնականում 20-ից 30 տարեկանն էր մեր տարիքային տեսանկյունից մեր սեգմենտը համարվում եւ հիմնականում Երևանա բնակները, հա, օնլայնի փոփոխությունը դրան գումարած գործազրկության բարձրացումը, դրան գումարած նոր բիզնես հնարավորություններ, հա, ցանկացած ճգնաժամ դնաև հնարավորություն, հա, հանգեցրեց նրան, որ այսօր շատ մարդիկ մեր կրթական ծառայությունից ավելի մեծ տարիքային սեգմենտից են։ Սմարթը, չգիտեմ, դարձել է գործազրկ, որոշել է ինչ-որ բիզնես մեկնարկիր է բիզնեսի առաջմղման համար ինքն է որոշել զբաղվի։ Գալիս է, հա, այսինքն 50 տարեկան մարդ է։ Գալիս է ինքը օնլայն սովորում է, ինքը Երևանում չի գտնվում, ինքը գտնվում է Ստեփանակերտում, ինքը գտնվում է Շուշիում, ինքը գտնվում է Իջևանում, հա, այսինքն մեր պրոդուկտի տեսանկյունից էլ սեգմենտային ու ցանկացած պրոդուկտի։ Այսօր խնամքի միջոցների խաղացրա Երևանում հիմնականում վաճառք իրականացնում էր Երևանի վրա, այսօր առաքում է անում մինչև Արցախի ամենավերջին գյուղը։ Հա, հա, հա։ Հա, այսինքն ռազմավարության փոփոխություն սենս թենս լինելու է, որովհետև առաջինը սեգմենտն է փոխվում, երկրորդը մրցակցային դաշնա փոխվում, հա։ Այսօր մեր գործընկերներից որոշները որոշներն համար մենք 1-2 շաբաթում on-line shop-եր պատրաստեցինք։ Այսինքն իրենք դարձան on-line business, փաստացի, իր բոլոր on-line ընթացակարգերով։ Բնականաբար իր մրցակիցը արդեն ոչ թե իր կողքի խանութսրահներ կամ նույն գնային սեգմենտում աշխատող մյուս փողոցում գտնվող խանութսրահ, այլ on-line տիրույթում գործունեություն ծավալող խանութսրահները։ Կարող է իր կողքինը վсё փակվես չկա։ Այսինքն ռազմավարությունները փոփոխվում է, սրանից բխող բովանդակությունը փոփոխվում է։ Այսինքն այդտեղ կարիք է ամբողջ մարքեթինգային ռազմավարությունները նայելու ու մյուս կարևոր փոփոխությունը, որը նաև սրա հետ փող կապակցված է, բիզնեսները այսօր փաստորեն գնում են դեպի թվայնացում։ Թվային փոխակերպման մեջ են գտնվում եւ ինքը չի կարա չազդի կրկին այս ավտոմատացման վրա, ռազմավարությունների փոփոխության վրա, բյուջետավորման փոփոխության վրա։ Մյուս փոփոխությունը, որ կատարվում է, փոճուրիկ այնպես ալգորիթմային բան ասա, Facebook, Instagram, սոցիալական ցանցերից, այստեղ իհարկե գովազդի գինը մի շարք ֆակտորներով է ձևավորվում, բայց կա մի կարևոր ֆակտոր, որը գնի վրա մեծ ազդեցություն։ Ին դա գովազդի առաջարկի եւ պահանջարկի միջոցով է ինքը ձևավորում գինը։ Այսինքն ինչքան շատ են գովազդատուները, հա, ինչքան շատ մարդ է գովազդում, ինչքան մեծ բյուջեներով գովազդի գինը բարձանում է սոցիալական ցանցերում, ինչքան քիչ մարդ գովազդի գինը ինքը այդքան ավելի մաչելի է դառնում։ Ու այսօր մենք արդեն մի իրականության մեջ ենք, որտեղ բիզնեսը թվայն գնում է դեպի թվայնացում, որոշները արդեն թվայնացան, գովազդները սոցիալական ցանցերում շատացան, ու այդ գովազդները կշատանան նամանավատային ժամանակ, երբ որ կարանտինը ավարտվի, բիզնեսին շնչելու համար մարքեթինգը անհրաժեշտ լինելու, գովազդի գնի թանկացում, այսինքն բյուջետավորման ամբողջական փոփոխություններ, նոր գովազդային իրականություն, հա, եթե մենք ժամանակին ինչ որ միջին գների էինք տիրապետում, գիտեինք, որը որից հետո է, այս դեպքում այս գինը կստացվի, այսօր այդ իրականությունը փոխվում է։ Այսինքն եթե ասենց գլոբալ էս ամեն ինչը ես փորձեմ, հա, ասենց սահմանափակել, այսօր ոլորտում շատ մեծ փոփոխություններ է, առաջինը մասնագիտական համայնքի առաջ կա պահանջ դրված, որ իրանք պետք է փոխվեն, հա, իրանք պետք է կարողանան
հետազոտությունից գալ հաղորդակցություն, ոչ թե միայն հաղորդակցվեն։ Իրանք պետք է կարողանան տալ չափելի արդյունքներ, պետք է կարողանան տալ կանխատեսումներ, պետք է կարողանան աշխատել վիճակագրության հետ։ Դրա հիման վրա իրանք պետք է կարողանան մշակել ռազմավարություններ։ Ռազմավարությունները, ինչպես նշեցի, փոխակերպվում է, այսօր բիզնեսը դառնում է թվային բիզնես, հա, ու քո ռազմավարությունը ուզես-չուզես փոխվելու է։ Ավտոմատացման գործիքները ինտեգրում, այսինքն դու ինքդ պետք է տիրապետես այդ ավտոմատացմանը մյուս կողմից բիզնեսի համար։ Արագություն, գումարի խնայողություն, արդյունքների չափելիություն ապահովում, հա։ Այսինքն հիմնական այն փոփոխություններն են, որը կատարվում է։ Իսկ թե հաճախորդին ինչպես են կարողանում, հա, առաջարկել product, որը իրան կարող է սպայն պետք չի, հիմնականում տարբեր սեգմենտների համար տարբեր է լինում, հա։ Պետք է գտնես հաճախորդի ցավոտ կետերը, ինքը ինչի համար է դա ուզում գնի։ Օրինակ մենք միջին գնային կատեգորիայի ականջակալ ենք վաճառել մեր գործընկերներից մեկի համար, ուզենք շատ հետաքրքիր բովանդակությունով, հա, մենք այսպես ասած բովանդակությունը արտահայտում էր, որ այս ականջակալի միջոցով ձայնը այնքան պարզ է և ուղեղին այնքան հասանելի է, որ քեզ շատ արագ դուրս կբերի ստրեսից, հա, այսինքն քո համար նոր աշխարհ կստեղծի։ Հա, նո, ասենք բովանդակության ընդհանուր իմաստը դրանում ներկայանում ու բավականին տենց հաճելի վաճառքներ ունեցան քանակական տեսանկյունով հաճելի, հա։ Բավական մանրամասն պատմեցիր, ես ընթացքում նույնիսկ չէի ուզում ընդհատել եւ հարցնել։ Հասկացա մի բան, որ բիզնեսը ամեն ինչի վրա կարող է ես ընթացքում խնայել, բացի մարքեթինգից։ Որովհետեւ եթե մարքեթինգի վրա խնայեց, ապա շատ ավելի մարքեթինգի վրա պետք է չխնայի, բայց մարքեթինգի արդյունքները պետք է դարձնի չափելի։ Այսինքն կարաս դու դնես $10,000, հա, որպես օրինակ եմ գումար ասում, ես դնեմ օրինակ $1,000, իմ էֆեկտը քեզանից մեծ լինի, որովհետեւ այդ գումարը ես հստակ ու ճիշտ ուղղվածությամբ ծախսում։ Այսինքն, այստեղ խնդիրը գումարի քանակի մեջ չի, այլ այդ գումարը ճիշտ կառավարելու մեջ, հա։ Այդտենց մենք լավ խոսք եք, չէ՞, ասում է հարուստ չի համարվում է մարդը, ով շատ գումար ունի, այլ հարուստ համարվում է մարդը, որ եղած գումարը ճիշտ ներդրում է կատարում։ Կարող ես ունեմ շատ գումար, բայց ամբողջ օրը ես բայց բարձի տակ դրած քնած եմ։ Հա, կամ իմ հաճույքների համար ծախսում եմ, մեքենաներ եմ գնում եւ այլն, իսկ այնուսը ունի 5 անգամ ավելի քիչ գումար, բայց ճիշտ ներդրումներ է կատարում, որի արդյունքում իր եկամուտը ավելի մեծանում, քան իմ, հա, այսինքն այստեղ առավել կարևոր է, այո, գումարը հատկացնեմ պարտադիր մարքեթինգին, առանց դրա ուղղակի այսօր բիզնեսը չի կարող աշխատել։ Այսօր բիզնեսը անհնար է, որ կան աշխատի առանց մարքեթինգի եւ առանց թվայնացման։ Չկա այտենց արդեն, այտենց իրականություն գոյություն չունի։ Ցանկացած բիզնեսի համար։ Նույնիսկ հիշեր, չէ՞, ժամանակին մոյկանները, վուլկանիզացիան, նման տիպ ընկերությունները սոցիալական ցանցերը խնդալու էին, հա, բայց այսօր եթե մանգանք, բավական շատ այտենց ընկերություններ կա։ Instagram մի էջ տես, հա, որ մոտավորապես 20-25,000 հետևորդներ ուներ, բավականին ակտիվ իր էջը, հա, այսինքն ինքը սովորական ավտոմեքենայի լվացման սպասարկման կետ է ընդամենը։ Դե բիզնեսի համար ասում են կամ թվայնացիր, կամ հացիր։ Այո, այլ ընդրանք չկա։ Շնորհակալություն անչափ հետաքրքիր վերլուծության ու շատ խորը վերլուծության համար։ Դե այդքան էլ խորը չի, ճիշտ ասած, հատկացված եթերաժամանակի շրջանում կարծում եմ։ Հատկացված եթերաժամի շրջանակներում, այո։ Այսքանը հարգելի ռադիոլսողներ ու ռադիոդիտողներ, հիշեցնեմ բիզնեսի անատոմիան եք լսում կամ դիտում։ Ես Աթեն Միքայելյանն եմ, հյուրս այսօր SSB Company հիմնադիր, SMM Media եւ Soc Media հետազոտությունների փորձագետ Տարոն Պապիկյանն էր։ Շնորհակալություն։ Շնորհակալ եմ։ Կանդպենք։